Արդյոք գինու շրշի վրա նշված անվանումը համապատասխանում է իր աշխարհագրական ծագմանը, նման ստուգում անցկացնելու գյուղատնտեսության նախարարության առաջարկը ազգային ժողովը այսօր հետաձգեց մինչև 2017 թվականը, համապատասխան ֆինանսների բացակայության պատճառով։ Աշխարհագրական նշումը փլատրվել է Արենի տեսակի գինի ապատել նաև տարածաշրջանում, որտեղ Արենի տեսակի խաղը տեղափոխվել է նաև Արարատյան դաշտավայր, բայց դրանք նույն որակական հատկանիշներ չունեն։ Ազգային ժողովի գյուղատնտեսության և բնապահպանական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Լևո Խաչատրյանը զարմացել էր. Չկան արդյոք գործարաններ, որոնք ուզենային այս ծրագրի համանֆինանսավորողը լինել և չլիներ ստուգման անցկացման 4 տարվա հետաձգումը։ Ես օրինակ չեմ ասացի համանֆինանսավորման անձպիճ, ես իմ խնդիրները չեմ ասացի։ Լևո Խաչատրյանը հայտնի է իր տնական օղու արտադրությամբ և նրան այսօր հատկապես հետաքրքրել էր այս նախագիծը։ Մի հատ անվադող բերելու համար ես իմ ինչքան ասելության են դիում սովորական վարորդը, այդ սպիրտը այդ ոնց են վերը, բերը են, հսկի են, կուր գնաց, ինչ եղավ ու վերը, ոչ մի օրենք էլ մեզի պեջ է, դժվարա վերա ասկելը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Վահագն Մասխուդյանին մտահոգել էր, ինչպես կարող են Լևո Խաչատրյանի պես տնային պայմաններում գործանողները տեղյակ լինել այս նախագծից ու հենց այսօրվանից հետևողական լինել տեղանվան մակնշմանը։ Լևոն ասենք ստեղ, պարոն Խաչատրյանը ինքը տեղեկացավ, այդ մասին չի խոսք, ես գիտեմ ինչ է բանանում, բայց Արարատյան դաշտի մի գյուղից, ասենք, փարաքարցիները գինի են արտադրում։ Ինչ ուզում ես ասա, գգաս, ամենք խմես, տվեք։